Նոր մարզիչ ունեն գլխավոր։ Ինչ եք մտածում, ինչ որ բան կփոխվի մեր ամենագլխավոր թիմում։ Մեկ հարց է առաջանում։ Մեկ տարվա պայմանագիր մեր պես հավաքականի համար առաջարկվել է մարչին։ Մենք ոչ Բրազիլիան ենք, ոչ Իսպանիա, ոչ Անգլիա, հաղթեցիր աշխարհի կազմակերպությունը լավ է, չէ, խզում է պայման, չենք շարունակում իրար հետ, մենք ավելի երկար կամ միջնաժամկետ պետք է ունենանք ու ես չեմ պատկերացնում այդ որ արդյունքի ինչ բավարարության դեպքում է լինելու +1-ի երկարացումը ու նաև մարզիչն է համաձայնվել մեկ տարով գալ, իմ համար որոշակի հարցեր կան։ Իրականում դժվար է, անկեղծ եթե ասեմ, Հայաստանի հավաքականին մեր պատկերացած այդ ուժեղ մասնագետը բերել ստեղ։ Եթե կներես, մենք մեր առջև նպատակը ներկայացնում ենք մարզչին, դու պետք է գաս այս խմբից, դու կամ ազգերի լիգան հաղթես, կամ դուրս գաս, կներեք, եթե ես լինեմ, չեմ համաձայնվի։ Եթե ուզում եմ փող աշխատեմ, կասեմ հա կանեմ, կգամ։ Եթե Բայց Հայաստանը փող աշխատելու տեղ է։ Նայած մարզչի համար։ Ես չեմ կարծում, տեն շատ Ինչքան ցածր է Մուրինոյի եղել համար չէ։ Գիտենք մենք։ Գործ ունենալու տեղ է ավելի շուտ, ոչ թե շուտ։ Նայեք, երկու բան կա գալու։ Մեկը փողն է, մեկը ինքը ուզում է ինչ որ աճ գրանցի, իրան դրսևորվի։ Երկրորդ տարբերակը իմ համար ավելի ընդունելի է, որ ինքը ուզում է դրսևորվի, ինքը տեսնում է, բայց այդտեղ էլի ամենակարևորը նպատակն է։ Դե իրականում ֆեդերացիան մեզ երբեք չի էլ բացատրել ոչ մի իր քայլերը, դրա համար չգիտեմ։